Ara gortin okni. Ուրեմն կոկնի, եթե չի կարա չի օգնի, որովհետև Կադաստանի քարտեզները Հայաստանի Հանրապետության չեն։ Դու գլավ գիտես, որ երկար պայմաններ տեղաշարժվում են։ Վերջ, մարդկանց, խապելով, տնով, տեղով։ Այդքան տեղներ անհամար մեքենան եկելա, եկել են շրջապակերն, ապա մենք տեղ ենք։ Ուրեմն դեռ էլ բաց։ Ինչ գործունեություններ են արել, որտեղից են գալիս։ Մարդ Պետղալունյանը հայտարարում է, որ ես Թուրքիա առաջ ճանապարհ բացել ու նատուրա ունեմ։ Ես այ եմ ձերի հետ։ Ինչ ասում, ժողովուրդ ջան, ժողովուրդ։ Ձեր մեգաֆոն կա։ Մեգաֆոն, լուպը որտեղ է։ Որտեղ ուզում եք գնացեք տեսեք, այս մարդիկ խաբել են ծայրից ծայր, այս ոչ 15 միլիոնով տան հարցը, ոչ մի հատ ճանապարհի, ոչ էլ մի հատ կամուրջի, Հայաստանի Հանրապետության պետության սահմանի հարցն է։